Նորավորում ենք բոլորիս վիտամին ակումբի նոր եթերաշրջանի կապակցությամբ եւ իհարկե բնականաբար Շանթ հերոստանգերության 20-ամյակի կապակցությամբ։ Մի հատ ծափերով լեն։ Շան ինչին է պետք շոր։ Կամից հետաքրքիր այդ շան շորերը որ մաշվում է, ինչ են անում։ Ուղարկում են այդ շան յուղի շուն բարեկամներին։ Ախր բայց արլյուցը չտեսար որ գնաց։ Ապեր արլյուցն է ուզում էր մտնել ջունգլի, թիղը տերորեց, փոշի ածրեց, ուսես կնչիտով քաշես քիթը։ Ինչի մեջ փող ես դրել, տանելու ենք։ Այս տարի գնացել ես Կաբուլեցի, չէ՞ կնգաթել։ Ահա գնացել։ Կնգատ զագարը ծորկելու ենք տանենք։ Անդ կարամ քեզ բաթատվեմ։ Հալավի չէ զարմանում, դու թրաշով աշկեքի գրկել ես հազրանքում։